Arjanabadiv Derae, Sireli Ergane, Yes, Dr. Zagne Nakashiamne, I Sorman Yurtasaposne, Dr. Haroutune Armeniana, Dr. Armenian, Mesi Vinergayatne, Hayastani Amerigian Hamar Sarani, Turpanjian Kuadan Zarkatsman Zarakil Masin. Suin Zarakira, Gabahove Busum Uda Desagan Narabutuner, Hayastani Evdernahin Arapari Hanrabetuneru, Kuadan Shirchaneru Panagichnerum. Ստեղծելով աշխատադերեր եւ իրականացնելով դնդեսական միջոցառումներ խրախուսելու համար քյուղական շրջաններու զարգացումը։ Ցանկ այս ծրագիրը ունեցած է դրական անդրադարձ քյուղացիներու կենցաղի ու դնդեսական ոլորտին մեջ։ Պրոֆ. Հարություն Արմենյան, Կալիֆոռնիա, Լոս Անջելես համալսարանի, UCLA, համաճարակագիտության պրոֆեսոր է։ 14 տարիներ անցարայած է Հայաստանի Ամերիկյան համալսարանեն ներս իբր համալսարանի նախակահ։ Հեղինակ է 100 գիտական հոդվածներու եւ 20 գիրքերու։ Ան արժանացած է Մովսես Խորենացի նախակահական շքանշանին, ինչպես նաեւ Մայրիներու pedagogական շքանշանին։ Այժմ դեմ գրավիրեմ դոկտոր Արմենյան։ Շնորհակալություն Զարգինե, շնորհակալություն ցեզի, որ այս գիրակնորյա գեղեցիկ օդը կցկեք և ուկաք ոս կիշպարը գրողնից ծարձնելու։ Ուրեմն այս ներգայացումը կանի մասեր ունի, ուզեմ ավելի այսպես ընդհանուր պատկերմը, ինչպես նաև գիտական պատկերմը, ընդունելի պատկերմը ներկայացնել այս ծրագրին, որ Տրպանջան ընտանիքի դաստիարակչական իրենց ծրագիրներում մաս կգացնում։ Այսօրվա խոսքիս հիմնական նպատակը որպես գործունեություն Հայաստանի մեջ գնկատեմ, որ ես ասկա 23-24 տարվա փորձառությունները դիտելով հաջորդ ծրագիրը եղած է և կշարունակի իր հաջողությունները տարածել Հայաստանում ներկա։ Այդ հաջողության հիմնական գրվանները մեկը Ամերիկյան համալսարանն է։ Ուրեմն ուզեմ քանի մպարով ձեզ ներկայացնել, թե ինչ կնշանակե մեր իրականության մեջ Հայաստանի Ամերիկյան համալսարանը։ Երբ գնայինք մեր բարձրագույն գրթության կամ համալսարանական գրթության պատմության վրա, սկսելով մեր սիրելի բանկերու մեջ եղած դատելի և կլացորի կոշի համալսարաններ են, մենք նորություն գտեցինք մեր իրականության մեջ 19-րդ դարում ամերիկյան միսիոնարներու կողմէ հայկական հողի վրա մուտք գործած այսպես ազատական գրթության մոդելը։ Այդ մոդելը խաթերքի մեջ, այնտամի մեջ, մարզմանի մեջ, առակորյակոր էչ, գհետևի ավելի այսպես արևելը Հայաստանի մեջ, ռուսական, գերմանական, եվրոպական համահասարանական մոդելը և Նիկոլ Աղբալյանի Երևանի պետական համալսարանի հաստատումով ադիկա գործադրվի Հայաստանի որպես հիմնական բան համալսարանական գրթության ձև։ Հայաստանի ամերիկյան համալսարանը ձևողը ամերիկյան ազատական բարձրագույն գրթության վերադարձն է Հայաստանի հողին վրա։ Հոս այդ անշուշտ եղերնի որպես արդյունք
այդ համալսարանները, քոլեջները, այնտեղ են մարզման են եւ այլ ոչինչ մնացին, առանց մի քանի մադեն օգտվեցան հույները, Athens College-ը հիմքը Հայաստանին է, Երևանն է մեջնան, Անատոլիա քոլեջը, որ մինչեւ այսօր գբահե ինքսի իր անունը, Անատոլիա քոլեջը այսօր շատ հաստատություն ունի եւ իր արմատները Թեսալոնիկիի մեջ նույնն է։ Ոսը դա կրական նկար մարիքի դություն ծեզի, Անատոլիա քոլեջի ուրեմն ուսուցչական գազն է, պրոֆեսորական գազն է, եւ այդ գազնի մեջ անոնց նկարին վրա, որ էքս քիլը գա, սպանված են եղերնի։ Մեր մտավորականության մասին եք կխոսին պուրան հետացան, քանի մայրոքի մասին կխոսին։ Ոս մենք ունին պատկերմը հերագա մարզման քոլեջեն, որ նա է Միսակ Մեզարենցի գրտության դետրոնն է եղած։ Ուրեմն սկսինք մեր համալսարան ինչու համար հետաքրական է։ Քանի մահագատեմական մեր այս դեսիլք ունեն, դեստական ունեցան Ամերիկյան համալսարան մահաստանելու Ամերիկայի բանի մեջ, Հայաստանի մեջ, Աբադյան, Դերգյուրեն, Քարամարդյան։ Եվ այսօր գնա կեսար դիգին Լուիս Սիմոն, դեսար կործին արժեք։ Առաջին ուրեմն թասը, որ էյուհեին կարելի արնեն, այն որ դժվար ժամանակներու, ծանր գացություններու մեջ էլ մարդ պետք է գարենա թրական արդյունքներ հասնի։ Եվ այս մեկը երկրաշարժ, կանտում, պատերազմ, այդ բոլորի մեջ են համասարանը միշտ օդի գնա։ Երկրորդ կետը համասարանն է, որ կարևոր է նաև մեր ընդհանրական և ծրագրային գործերու մասին կմտածենք, որ համասարանը ինքը իրար հետ աշխատող, գործակցող գազմագերպություններու և մեզության արդյունք է։ Եվ այդ գործակցությունը ետիկոյություն չունենա, համասարան չեր կարա հարադևել հոնեին Հայաստանի պետությունը, հայ բարեգործական ընդհանուր միությունը, University of California, որ ագատեմական հովանավորությունը ստացել ծրագրին, եւ Ամերիկյան կառավարության ուժանդակությունը։ Ուրեմն, ասպես կոսած, institutional synergy շատ կարևոր է համասարանի համար։ Անգեցանտին հիմա այս տարուս այդանց միան կիտելիք տնել չեք մարդու մտքի մեջ, այլ կիտելիք են անդին կացով կործնական պաներում մեջ պետք է համասարանը։ Եվ ասիկա ամերիկյան սովորություն է, այսպես համասարաններու ույլ մգա, որոնք ավելի հետաքրքրված են իրենց անմիջական համայնքներուն օգտակարություն հանդիսանում։ Community, ուրեմն այս օրերում բոլոր երկրով մեկ համայնքները, քաղաքները, նահանգները իրենք գսկան այն կարևորությունը, որ համասարան մգրնա դալ համայնքին անմիջապես գրտուդեն են հանդի։ Ուրեմն այս մեկը մեր համասարանին համար արիքմն էր, որ մենք մեր չորս պատերեն դուրս ելենք եւ համասարանը քիչ մը ժողովրդի մեջ մտնա եւ դուր ծրակի ժողովրդի հարցերը լուծի։ Այս չորս անձերը Միրա Աբաբյան, Ժիրար Տրպանջան, Բարսամ եւ ես այսպիսի հանդիպումամ քանի Միրան եւ Բարքես Պարսամը մեր հոգապարսության վրա էինք, Բարոն Թրպանջանի դուն հանդիպեցանք եւ հոն թեի համար, թեի ընթացքին
Բարեն Թուրպանյանը կոմսն ստացել, այնքան համես մարդ, այսպես կարծես կես մամը չնալով ուսավ, հարուտ ես կուզեմ 5 միլիոն գյուղական զարգացման տնել։ Ասկաց առաջ չէ բատարած այս ձևով, բայց ուրեմն այդ պատմությունը չերկարելու համար ձրակիրմը պետք էր, որ պետք է գյուղական զարգացման, բայց նաև այն ինչ որ մենք որպես համասարան լավ ենք այլ գրթության գործում և ինչպես միացնել այս բոլորը։ Այդ օրերում մոտ 3-4 ամիս ուսումնասիրեցինք, զանազան նախարարություններ այցելեցի, թե ինչ կնեն գյուղական զարգացման, գյուղերում մեջ և այլն։ Եվ այն եզրակացության հասա, նույն սկսողներ կային, որ և լուրջ մարդիկ, այսինքն մեր հասարակությունները 5 միլիոնը բաժնեցեք ժողովրդին, ավելի քորձ կտեսնեք, որտեղ հուսախապություն մգար, մինչ այդ հուսախապություն մգար, որ նա արդյունավորվի լեզվի։ Ուրեմն զարգացնել շրջանները, զարգացնել դնդեսական գարելիությունները և ստեղծել, և ասմեկը կարևոր է, մտնոլորդը ուր ծերնարգադիրությունը կկաչալել, անգաղ ծերնարգադիրությունը, նպատակ քորդեր ստեղծել, business development, այմ է ուրեմն հաջողության վրա կենտրոնանալ և այն և այն։ Ուրեմն վերջի վերջում ենք ծրակիրը հանգեցանք հետևյալ մոդելին կամ հետևյալ սերին։ Մեր ծրակիրը ունի 3 բան։ Նախ տրեյնինգ, այսինքն ուսուցումը, երկրորդ ֆինանսավորումը և երրորդ մեր consultation, այսինքն իրենց վրա վերսկողությունը։ Գյուղացին կմոդելա մեզ իր առաջարկով, մենք չենք լսել ինչ գործ կուզեք կնել։ Բացի երկրագործական, այսինքն ծորեն ծանել և այն գործերը, ինչ գործ որ կուզեն են գրնան ներկայանալ։ Մենք այդ գեսեջտոց իրենց նգարակրականը գվերցնենք որպես քորձի կաղապար, գուսում նասիրենք անոր գարելիությունները, երբև են շատ ձավալուն քորձերը, և այդ մեկը գտլա իրենց թիմումրակիրը ձրակրին, 15-16 աշեկ պաները, մասնագիցները հասնտաց կողունինք, որ պատարաստովածի extension programming-ին գողն է, ուր գա ամին ինչ որ պետ կրնան ունելան բիզնսի մեջ, այսինքն ֆինանսավորում, դետրակտորներ և այն և այն։ Վերջավորության այդ 3 շաբթվա ընթացքին կաղապարը գվերածվի բիզնս պլանի և հայրենով բիզնս պլաները հետո գուզեք տեսնել շարունք։ Ուրեմը բիզնս պլաները ինքնին ուսումնասիրմին և ժուրիի մգներգայացվին, դեղական ժուրիի աս, դեղական բանքի, դեղական NGO-ի և այն ներգայացությունը, այդ ժուրին գարժևորը ամը մեկ ծրակիր։ Ծրակիրները արժևորել են ետքը, գներգայացվի անոնք, որոնք հաչող գնգատե, գներգայացվի մեր էկզեկտիվ կոմիտին, որ շապատ անգամ ման պայման, ես ոստեն ժամը 6-ին մասնակցի մարդվա, ամպոջ խումպով վերջնեշտական որոշում ուղդանք, և բանքը ինքը մեր հսկողության, դակ մեր համացանության 5-6% դողոսի հաշիվով ուդա, մինչտեր շուգային վրա 21-22 դողոսի։
մենք շատ զգուշ ենք, որ մարդիկ չկան միայն այդ դոգոսի համար։ Եվ բարեպաղ տպար մեր զգումները լավ արդյունավորված են։ Առաջին դարվա ընթացքին ամբողջ ծրագիրը գազմված էր, և ուզեմ հոս քանի նորություններ և բաներ, որոնք մենք ճանաչել ենք, ուրեմն սկսանք Գյումրիի շրջանով, այսինքն Շիրայի դաշտեն, բավական ընդարձակ շրջան է, շարունակեցինք Ղարաբաղ, երրորդ տեղը, որ շարունակեցինք Դավուշն էր, Դավուշը նաև աղքատ շրջան է, և վերջը ավելցուցինք Ջավախտը։ Այսօր չորս շրջաններու մեջ, չորս Կրասենյակներ ունին փոքր, Կրասենյակ մեկ կամ երկու հոգի աշխատը ավելի չէ, և այդ չորս Կրասենյակներու միջոցով մենք այս ծրագիրը կվեգավարենք։ Չորս Կրասենյակներ են բոլորնալ նույն ձևով արդյունավորված են իրենց բիզնես հավաքելու։ Նաև մենք մտահոգություններ կանոց, այդ հիվական զարկացում, բայց Հայաստանի մեջ հազար է ավելի կուրդա, ուր բնակչություն 50 անհատեն ավելի չէ, կամ 50 ընդանիք չգա, 50 ընդանիքին համար ինչ կստրած ես, ուրեմն հոնալ մտածեցինք և սկսանք իրագործել, այսպես կոչեց մեր մեծ լավ հաճող ծերնարգադարերը դիգինանուշ ծարուկյան, որ նաև այդ շրջանի հոմի պատասխանատուն է, ինք ամեն է լավ բիզնեսմեն ու ընդրված էր Վարշավետի կողմ է, անուշ ծարուկյանին հետ համացայն է ծանք 6 հատ օրինակ ատ փոքր կյուղերում մեջ 6 գարի մեկենա ինքնակործը գարտատրը ատ գիներ աշխանին։ Ատ գիները ինքնին սկսատել իրենց entrepreneurship, իրենց գարի դեսակները զարկաց։ Young entrepreneurs, մեր ուրեմն մասնակիցներում մեծ մասնությունը 40 են վեր էին, 30-40 են վեր էին, մեկ էր ծերմը գտնել, որ ավելի երդասարդ ուժերը կյուղել միանան այս կորդին և ադիկը իրենց խտան մգլլավ ու կյուղեն չհերանա, ուհետև կործ կահաստանել կյուղեն միջին։ Այդ մեկ տալ հաճողեցանք դասնյակներով ու ինտ այսօր երդասարդ անտրոպրներ կյուղեն միջին։ Ձրակիր ունի իր ներքին որակի ապահովման, արժևորման սիստեմ, այդ մասին քիչ ավելի վերջ կսեմ։ Ուրեմն աս մեկը 2011-ին է, աս տիվերը գրկնաբատկել, այսօր մոտ 1200 շրջանավարդ ունենք մեր տրեյնինգի ծրագրեն, և մոտ 300 շուրջ ծրագիրներ, որ կորձնտացի մեջ են։ Հիմա վերադառնամ հիմքում նյութին, ինչու այս ծրագիրը հաճող կգործի, սորվելիք տասեր։ Նախ և առաջ ծրագիրը ինքը դերվույն վրա զարկացավ, UNDP-ն չսավ, որ մեր այս ծեղով մինի ենք, գամ USAID-ին ուղղություն չի դվավ իրենց, չեմ գիտեր Սինգապուրի մեջ իրենց հաճող ծրագիրը։ Մենք նայեցանք, ուսումնասիրեցինք, նայեցանք, որ հայ ժողովուրդը ամեն ավելի ծերնարգադիտ ժողովուրդ է, այդ ծերնարգադիտությունը զարգացում, քյուղը կզարգանա։ Երկրորդ, շատ կարևոր է անշուշտ այն ապահովությունը ունենալ, որ Մարոն Տրպանջյանը 5 տարվա վրա մեզի մեր ֆոնդերը ապահովված էր։ Եվ ադիկա քեզի այդ մտահոգությունը ֆանդրեյզինգի և այնի մեր կոմ երկրորդ ուղիք կտրես, շատ ավելի
գտուրացնելը։ Երրորդ գազմագերբություն այնպես է, որ այսպես ասած քոլիջը խմբական ուրեմն գարավարումն է։ Ամեն շաբաթ ինչպես մենք մեր էքզեկուտիվ կոնֆերանս կոլը ռիթմիկս ուրեմն սեմինարներ հավաքներ եւ նաեւ մեր ամեն մեկ շրջանի մեջ ունեցած ղեկավարները, ծրագրի ղեկավարները հավական առաջակայությամբ իրենց բանվել են։ Մեր շրջանավարտներն են, AUA-ի շրջանավարտներն են, եւ լավ կհասկանան եւ լավ նվիրված ծրագիր են։ Ասենք ուղղել ամենին կարևոր գեներալն է։ Չորրորդ համասարանի դարբեր ճյուղերը բիզնեսեն, public health and public administration and ունինք փասախոսներ, որոնք հետաքրքրված են այս գործով եւ արդեն իսկ գործի մեջն են։ Այսինքն որպես անդամ executive committee կարևոր է, որ այս sense of mission իրենց ունենալի նպատակակետերում հստակությունը բոլորին կող գա աշխատել աշխատողներում։ Extension program-ը մեզ շատ է օգտել բանին։ Նաև նպատակներ այսօր ասպես վաղավիսսևով, եթե սկսիս փոխել նոր բանը դեստել, այդ ամենին կարևոր մենեջմենտի սկսպուկտերը մեկը հարադեպությունն է։ Եվ այդ հարադեպությունը մենք պահպանած ենք 7-8 դարերում, բայց միշտ evolution, այսինքն գամասկամատ փոխենք։ Եվ միշտ նաև մենք մեզ քրիտիկականին։ Այստեղ խոսքուզ եմ նաև նկատմամբ ներկայացնել, որ email-ն է ASCII-ը, I'm pleased to inform that we are going to optimize the next CSR10 project in the Chinari border village by request of the Chinari community head and some of the TRDP successful beneficiaries. We try to attract more funds to furnish the local kindergarten. Իմ ասկա մեր կործը չէ, մեր դեպական ղեկավարը եւ մեզվե օկտոբոխ բաները անուշ եւ արկովկով եկած են, եւ խոք մնեն, որ իրենց այդ սահմանային քյուրերը քանի մանիս անգամը կործ դեստեն, մերում մանգավարդես է մերում պանը։ Այնպես որ իրենք ալ, իրենց է, որ ետ կվերատարսն են այն ինչ որ ստացած են։ Ուր երտա TRDP-ին, թեր նոազակույնի 3-4 տարի կշահունակվի, կարևոր հարցը, որ մենք գրսած ենք ուզել շատ մկյուղացիներու կողմ կամ գյուղապահովներու կողմ, այն է, որ նոր մտածելակերպ, նոր մտայնություն մտցնել։ Բարո Մարկո Սահակյան հարապարի նախակա, որ մնսեր, ես երբ որ գյուղերը գերտամ, գիտեմ թե ձեր մարդիկ ով է, ով է ձեզ մի օգտված է։ Մեկ նախատասության կրնամ պահեն։ Եվ այս մեկը անշուշտ կարևոր է, այս նաև կարևոր է, որ այս ծրագիրը գարնակ ընդարձակել։ Հիմա կմտածենք 5-րդ դեպքը շրջանը վերցնել ավելի հավանաբար Հայաստանի հարավը։ Վերջացնելով շատ արագ ձևով պիտի անցնեմ, ասելու համար, որ մենք այս գործը նաև քիրական արժևորման ենթարկենք։ Այս անցնող ամառ 3 ամիս ուսանողները բաղկացած եւ նաև պրոֆեսորները քանի մտեսակ հարցախույզեր եւ քննություններ ունեցան։ Տեսնելու համար, որ ոչ չափով մենք
ազդու են մեր շրջանին։ Այդ ծրագիրը օգտագործելու համար օգտագործեցինք առողջապահության մեջ գործադրված դոնաբենդյանի մոդելը, որ գնայի գարուցային հարցեր, ու structure, process, ինչպես կաշխատիս, և արդյունքը։ Եվ այդ ընդհանուր ուղություններով մենք գրինք նոր քննություններ, հարցախույզեր, առաջինը երեսուն չորս հաչով բիզնսներու դերերուն հետ, որոնք մի քանի տարի արդեն իրենց ինձինքին պանրված են, և անոնց հարցերը նկատի ունենան։ Երկրորդը սրվեն 340 հաճախորդ, որ օգտագործեն այդ սերվիսները, անոնց գնահատականը ստացանք, և ամենը հետաքրականը նաև վերջիններ 100 հոգի, որ մեր ծրագրի մեջ մասնակցած են, բայց կես ցկած են, զարազան պատճառներով, ընդարեկան այս այն պատճառներով։ Ուրեմն ասոնց ուսումնասիրության որպես արդյունք, նաև ունենք մենք շատ հարուստ database այն quality assurance program-ը, որ գնենք եւ այն։ Ամենսօր ամեն բանի վրա, գետի վրա մենք կռնանք երևություններ դա։ Ուրեմն առաջինը, այ 34 հաճո բիզնեսներում եր քարս դրված է ցուկ արդյոք ծեր սորված սորվեցուցի գուրիշներում, 56% AUA է։ Եվ նաև անոնցը չկմտնի աս մասնագիցները ինքնին արդեն ցանց վրազմած են, իրար գոգնեն, առանք որով մեր պանի մեջ աշխատած են։ Եվ customer survey, ուրեմն TRDP-ի ծրագիրը բարձրագույն արժեք գստանա իրենց կով, և կորդի մտնոնորդին, և սերվիսները, որ սպասարկությունները, որ դված են 70% կով, ասոնք 340 հաճախորդներու կնություն են։ Նաև շատ բարձր որակ է առողջապահական վիճակը կորդի մեջ, քինի դեսագետեն աչափ համացանություն չգար, այլ ավրանքի քինի մասին, բայց շատ ավրանքներ լալուն իրենց համար մեծ խնայողություն էր։ Մեր խանութները եթե մտնակ, գրեթե բարակ ձեռքով դուրս չեն ելնում, և այդ քյուղեն մի քյուղ երտա, որ 10 դրամի համար 50 դրամի համար խնայողություն։ Overall rating 72%, very high satisfaction level. Կարով դրոպատներուն անոնք, որոնք չգրսան շարունակել, անոնց արձուսին, in your opinion, ձեր կարձիքով, where are the strengths, ինչ են ահավելությունները, new and innovative knowledge, նոր և նոր գիտություն, և կարողականություն, professional trainers, լավ մարզիչն եմ համար ուսիչն եմ։ Անշուշտ եվ որ կարցնես վաճառականներուն, what changes would you like to see in TRDP, անշուշտ պիտիսե ավելի տրանդուզ են, improve loan conditions and financing process, այդ մենք նա շատ կարևոր է, որ մենք շատ անգամ այն ինչ-որ մենք կվորոշենք, բանկան կմերժե, որդե բանկան ուրջ տեղություններ աղպիր ունի, որ այս մարդը երկու երեք ուրիշ
բարձկելու դակը եւ չի գնար մեջ ներդել եւ այն։ Մենք գրնանք արդյոք ուզեին ուրիշ նման 41% բիզնես գործի ընդհանուր արմա 60% դոգոս ընդրեց այն, որ կարևոր այսպես չափանիշները, որ ստացան, կամ կարևոր հարկանիշները, որ ստացան, ռեգավարություն եւ decision making, որոշումներ ներկայացնելու կարողականությունը։ Վերջին քանի նոտերը եւ հոս ամենին կարևորը հաջողությունը գախում ունի մարդոտ, որոնք միասին աշխատին եւ միասին սիներգիա կստեղծեն։ Երկրորդ, այս ծրագիրը զարգացուցինք եւ բարեփոխեցինք դերական պայմաններում եւ մշակութային պայմաններում կարող։ Երորդ, սորվիր նիստերում փորձարուտեն է, բայց մի փորձեր գապկել։ Չորորդ, կարևոր է հարաբերություններում մեջ միշտ արժանավորությունը դիգնիտին հարցր բահել բոլոր գազվագերության մեջ։ Հոս ինձի հետ բուդույնի դարենցես, վերջին երկու շաբաթ առաջ երբ իմ այցելություններս մեկն էր, մոտ 2000 կիլոմետրի չափ ճամփային քշեր մեր հյուսիսեն մինչև Ղարաբաղ, եւ աղբամ մտալու, ճաշակ մտալու, թե ինչ տեսակ մարդիկ են, ինչ տեսակ գործերը։ Առաջին քյուը, որ ասանք, այսիկա Դավուշի շրջանի մեջն է, ԱՄՆ-ն, եւ մեր next Haroutune. Առաջին մեր հանդիպած ուրեմն անհատը ԱՄՆ-ի մեջ Մարդիրոս Տայերյանն է։ Մարդիրոս Տայերյանը երիտասարդ ընտանիքի դեր, ազերբայջանեն քաղաքական։ Մենք առաջին իրեն երբ որ տեսնենք, որ մեկը հաջող է, երկրորդ գոնի կարելի, երկրորդ ծրագրի կարելիություն կունենա, շատ հաջող մեղվախուզության ծրագիրը նշանակած եւ հաստատած է եւ շահապետ է աստիճան վրա, մեզի ներկայացած է ցիկնախուզության ծրագրումը, եւ մենք իրեն այցելեցին տեսնելու համար դերը, ας որ մինու ժամանակ լի օգտագործվի նաև որպես կաֆե ռեստորան կողմ։ Ասի արդեն ավազանը ինքը շինած է, մենք պիտի ցուգերը տանք։ Եվ Մարդիրոս Տայերյանը նաև այս երդասարդ խումբին կպատկանի։ Երկրորդ, մենք մեր ճամփուն վրա հոն ԱՄՆ-ն քիչ մանդին Քոշավանքն է, ինձ համար անգնգալ էր, որ ամառվա վերջավորության Քոշավանքի մեջ գտնակ տեսնեն եվրոպացի տուրիստներու երկու օտոբուս։ Այդ եւ բանկին շուշն ասկսած է փոքր դնդեսություններ, տուրիստական դնդեսություններ զարգանա։ Ուրեմն Քոշավանքեն վերադարձանք
Իջևան ուր մեր գրասենյակն է եւ այս բարոնը Միշաո Միխանյան մեր ամենահին հաներեն է մասնագիտներն է եւ եկած էր հետաքրական էր մոդեցում է ոչ թե եկած էր երկրորդ լոն մարնելու համար բայց եկած էր ինձի հետ խոսելու եւ ինձի արդարայելու իր ընդհանրական մտահոգությունները իրենց քյուրի եւ ընտանը շրջան։ Մեկը բժշկություններ, իսկ միշտ ուզեր կաչալերեն, որ կարենանք մենք ամերիկյան համասարանը Իջևանի մեջ յետա կարելիությունը կա կարմանաստանը, այսինքն գրտական ծրակի։ Աս դրան նորեն մեր երդասարդ գործարաններն են, Մխիթար Մելիքսետյան։ Շատ հետաքրական, ինքը հոն Պետական համալսարանի մասնագիտությունի մեջ երդասարդ այսպես օգնական ուսուցիչներն են։ Եվ մտածած էին ֆինանսավորեցին Սունգի արդատություն։ Եվ իրեն որ հարցաբնդեցի, մենք ունենք քանի ուրիշ Սունգի արդատություն շրջանի մեջ, շատ ավելի լավ չիդեր իր գործը, սորված էր իր գործը, քան ավելի 40 տարվա գործարում արդին։ ASQ-ն է, կանցասար, կանցակար նեղություն։ Եվ ինքը անշուշտ որպես ծերնարգադեր գմտածի այդ քեգի այդ պարսության վրա ավելի պարսեր ընդարձակել իր ծրագիրը Սունգի արդատության։ Այս մենք ուրիշ անակնկալ ուներ Մեզյան։ Ասկեց 3-4 տարի առաջ մենք ունեցանք բժիշկը, որ բիզնեսով հետաքրքրված էր, շատ բժիշկներ ունես։ Եկավ մեզի առաջարկեց, որ կաֆեը ինտերնետ կաֆեը հաստատեց, իրա հաստատեց, ասիկա գմադայի, որ ուրեմն մենք բանին, պերտը, այսինքն շամշադին բանին սահմանին վրա։ Ընդունեցին իր ծրագիրը եւ հաջող ինտերնետ կաֆե հաստատեց։ Դարի մի հետ եկավ, սկսավ, ես կուզեմ լաբորատուարն ու բժշկական հաստատել հոս, որ այս շրջանի մեջ ժողովուրդը պետք չունենա մինչև Երևան երթալու դեստեր ունեն։ Եվ հիմա հաստատեց այս մեկ շատ աճող ձևով իր լաբորատուարը, շատ ամբողջական գրեթե այս շրջանի մեջ, եւ իր հանրածը, վերցուցածը հիվանդները նույնքան է, որ չա տրանսֆորինգ հիլը, Երևան երթալու դեստերներում։ Ուրեմն ասիկա Պերտի մեջ է, ախտորոշիչ կլիդիկա, և լավ հաճող, և զարազան բաներ ունի, որ ծրի սկրինինգներ ունի, որ ամեն մարդ կրնակալ, ուրեմն ասիկա մեր հմայակն է, դոկտոր հմայակ Ադամյան, ամին մարովաստյուն, իկոկարդիոգրաֆի գրնանել, անշուշտ ինքը մասնակետ չէ, բայց ունի մասնակետներ, որոնք շաբաթը անգամ ուղուկան այդ բոլոր մասնակիտական լաբի բաները գործած են։ Այս մեկը նոր եկեղեցին է Պերտի մեջ, նախական գաթողոսը բացումը կատարեցին։ Երկրորդ մեր այցելությունը Պերտի մեջ, ասա հետաքրական նորություն մնե, որ գործ կարդացրե, մենք ինչպես երբուկ ունենք, անձնական երբուկներ կան Հայաստանի մեջ, ամեն աշակերտ կուզեք կունավար այսպես իր ուսուցիչներով, նկարներով, ընկերներով, կրպիտներ ունենա։ Ուրեմն մեր մյուս գործը Արամ Թումանյանն է, վիդեոյի և նկարի գործ կնե,
այսպես քրկուկներ կպատրաստեմ եւ ինչ հավարդությամբ խանութի մեջ կախած է մեր վկայականը ասիկա արամադամ բանի համարակ ադամյանի ինտերնետ կաֆեն է այս մեկնալ համասարանը դված է իրեն խոհանոցի համար որ արևու լույսով գրնա բանդակ դարձնել կամ նիմիս դապկել ծիզի կաղապար մդալու համար այս մեկը մեր workshop-ն է որ խումբին ղեկավարությունը գահան տիվի եւ համասարական դասախոսները եւ շրջանները նիրոր գողացել Ուկանք Ղարաբաղ, Շուշի եւ իմ չհանդիպած ծրագիրներից մեկը Ասիա Գրիգորյանի կուրսն էր, որ թոնիրի հացի շատ թարմ եւ շատ լավ ծերը գտածել։ Մենք իրեն դրինք այս մեքենան։ Ավելի կարևոր էր քանի թոնիրը միջին։ Մեքենայով ինքը ամբողջ այսօր Շուշիի մեջ գրեթե միամ գսե մեկ խանութ կա որից մեջ առներ, բոլոր Շուշիին թոնիրի հացը ինքը բաժնի, այս մեքենան չի։ Ասեի դուն է։ Ասիան։ Թոնիրը։ Հաջորդը Պարտով Կալստյան։ Այս մարդը հիմա Ղարաբաղի մեջ մեծ զարգ կդրվի չերմոցներում, ֆինանս ուդելիքի աբաղողման, գանաչեղենի և այնով աբաղողման շատ արագ աճեցնելու բացել։ Եվ այս ուղղությամբ այս մարդը ամենեն վարպետն է, այս վարհագարակ վարպետը լալում մենք այդ ձածկերը, որ տրածը շատ թեթև նյութ է, բանը գարգուտ է չարտեց վարը։ Հիմա ասիկա նոր ձածկով եւ շատ խելացի ձևով դագը լոլիկ, դերոթյուն դագը լուբյա, վրան լոլիկ։ Լոլիկը կպրծնեմ ինչ այդ լոլիկին բանին վրա, ջուրին վրա լուբյան գնեցնա։ Ես ասիկ շատ բան միսոր եմ ասիկ։ Այս մեկը ուրեմն դուք կսեք free range, free range ալա Ղարաբաղ, ազատ ձգված հավի գործ է, հավի եղ պարին, ճակարներ նար։ Այս մեկը գպատկանի լիլիտ Ավանեսյան, շատ ծերնագրաբաններ աղջիկ մնե, գիմ մնե եւ գզարկացնեն նորեն ցգնապու զարաններ մեր ֆինանսավորման։ Եվ վերջին քյուրը, որ հանդիպեցանք, նորաքյուրն էր, շատ հետաքրքրական քյուր է, որովհետեւ այդ քյուրի մեջ նվազագույն 6-7 գործ ունենք և գարաստանենք և շատ այսպես ծերներեց մարդիկ են հան։ Ուրեմն այս շապով ուզեցի շատ չերգալ եմ և արդյուն։ Արդյուն։ Դոնը ժեսկի մար արդյուն։